Սենսացիա. Այս փաստերից հետո Քոչարյանին պետք է ժողովուրդը հրապարակային կախաղան բարձրացնի։ Մեղրին տվողը դուք եք, Կարեն Դեմիրճյանն ու Վազգեն Սարգսյանն այն փրկեցին կյանքի գնով, Նիկոլ Փաշինյանը Քոչարյանին եւ Սարգսյանին։ Էս էլ ավելացնեմ, որ 1999 թվականի հոկտեմբերի 23-ին Մեղրին փոխանակելու քվեարկությանը Ռոբերտ Քոչարյան կողմ, Վարդան Օսկանյան կողմ, Գագիկ Հարությունյան կողմ, Սերժ Սարգսյան կողմ, Ալեքսան Հարությունյան կողմ, Վաղարշակ Հարությունյան ձեռնպա, Վազգեն Սարգսյան դեմ սպանված, Կարեն Դեմիրճյան դեմ սպանված։ Փաստացի միայն Կարեն Դեմիրճյանը եւ Վազգեն Սարգսյանն են դեմ քվեարկել, որից հետո ընդամենը 4 օր անց տեղի ունեցավ հոկտեմբերի 27-ի Հայաստան ծրագիրը։ Իսկ այդ դեպքը համաշխարհային այնպիսի արձագանք ստացավ, որ այլևս Քոչարյանը չկարողացավ Մեղրին հանձնել, այսօր նա ցանկանում է այդ ծրագիրը կյանքի կոչել։ Հիմա Քոչարյանին ընտրող քաղաքացին միթե կարող է բարոյական իրավունք ունենալ եւ խոսել Հայաստանի պետականությունից, Հայաստանի տարածքների անվտանգությունից եւ ասել, որ Քոչարյանը կարող է հոգտանել ժողովրդի մասին։ Առողջ եղեք եւ չհավատակ, որ ժողովուրդը կարող է վաճառել Հայաստանը եւ մեկ օրվա ստամոքսը կուշտ պահելու համար իր ձայնի քվեն տալ Քոչարյանի Հայաստան դաշինքին։ Առողջ եղեք, Հայաստանի ապագան ձեր ձեռքում է, կարևորը ՀԴՄ-ները չմոռանաք։ Ադրբեջանը Հայաստանի քաղաքացիներին ուղղորդում է, թե ում ընտրել եւ ում չընտրել։ Նիկոլ Փաշինյան։ Վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանը քաղաքացիական պայմանագիր կուսակցության ապարանի գրասենյակում քաղաքացիների հետ հանդիպման ժամանակ ասաց. «Այս ընտրություններում որոշվում է Հայաստանի Հանրապետության ապագա ճակատագիրը, շատ դժվար է բոլորիս, մենք շատ լուրջ հարցեր ունենք լուծելու, բազմաթիվ հարցեր են կուտակվել, որոնք պետք է լուծել, մենք շատ լուրջ մարտահրավերներ ունենք, այդ մարտահրավերներից առաջինը անվտանգությունն է, բանակն է, զինված ուժերն են, զինված ուժերի բազմաթիվ խնդիրների մասին ես խոսել եմ, երկար տարիներ մեր զինված ուժերը և բանակը քաղաքականացված են եղել և քաղաքականության մեջ ներգրավված են եղել, և դա է դարձել զինված ուժերի ամենամեծ պրոբլեմներից մեկը». Եվ ցավոք սրտի, մինչև բոլորովին վերջերս մարդիկ կային, որ զինված ուժերը փորձում են քաղաքական գործընթացների մեջ ներառել, բանակն ինչ գործ ունի քաղաքականության մեջ, և ես այսօր հստակ ասում եմ, որ բանակն ընդհանրապես քաղաքականության հետ որևէ գործ չպիտի ունենա։ Սպան քաղաքականացված եղավ, դա ամենամեծ պրոբլեմն է երկրի համար, և մենք այսօր կանգնած ենք նաև զինված ուժերի բարեփոխումների լրջագույն մարտահրավերի առաջ։ Այսօր այս ընտրությունները պետք է ցույց տան, որ արտաքին այն ուժը, որ ուզում է Հայաստանի քաղաքացուն ընտրություն պարտադրի, ըստ էության ինչ է նշանակում է ամեն ինչը, այս ամեն ինչը նշանակում է, որ Ադրբեջանը Հայաստանի քաղաքացիներին ուզում է պարտադրել որոշակի ընտրություն, քաղաքացիներին ուղղորդում է, թե ում ընտրել և ում չընտրել։ Ընդլայնված խորհրդակցություն ուժային կառույցների ղեկավարների գլխավորությամբ։ Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազ Արթուր Դավթյանն այսօր Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության տնօրեն Արմեն Աբազյանի, Հայաստանի Հանրապետության ոստիկանապետ Վահե Ղազարյանի, Հայաստանի Հանրապետության հատուկ քնչական ծառայության պետի տեղակալ Վլադիմիր Հովանիսյանի, Հայաստանի Հանրապետության դատախազության ստեղծված աշխատանքային խմբի անդամների մասնակցությամբ մասնակցել է խորհրդակցության 2021 թվականի հունիսի 20-ին կայանալի խորհրդարանական արտահերտ ընտրությունների օրինական ընթացքն ապահովելու հնարավոր հանցավոր ընտրախախտումների կանխարգելման, դրանց դեմ իրավապահպան մարմինների համատեղ քրեա իրավական պայքարի կազմակերպման խնդիրների շուրջ։ Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազ Արթուր Դավթյանը, հանդիսանալով նաև Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազությունում ստեղծված աշխատանքային խմբի ղեկավարը, իր խոսքում շեշտել է ստեղծված իրավիճակում մեր երկրի համար կայանալիք ընտրությունների ճակատագրական նշանակությունը, հավելելով, որ իրավապահ մարմիններից յուրաքանչյուրի խնդիրն է իր լիազորություններն ամենաբարձր պատասխանատվությամբ իրականացնելու, օպերատիվ համագործակցության միջոցով օրինական թափանցիկ յուրաքանչյուր քաղաքացու կամքի ազատ դրսևորման պատրությունների անցկացման ապահովումը։ Գլխավոր դատախազը հստակ եւ մանրամասն մատնանշել է այն հիմնական թիրախները, որոնց չեզոքացմանը կամ որոնց շրջանակներում հնարավոր ընտրական հանցագործությունների բացահայտմանը, դրանց կատարվող անձանց պատասխանատվության ենթարկելուն պետք է ուղղվեն իրավապահների համատեղ ջանքերը։ Արթուր Դավթյանը նաև կարևորել է ընտրական խախտումների դեմ պայքարում պատասխանատու, բարեխիղճ, ազատ և թափանցիկ ընտրություններ անցկացնելու հարցում շահագրգիռ քաղաքացիների հետ իրավապահ մարմինների աշխատանքը և ստացած հանցավոր ընտրախախտումների վերաբերյալ տեղեկություններին ահազանգիրին իրավապահ մարմինների արագ արձագանքելու անհրաժեշտությունը։ Խորհրդակցության ընթացքում քննարկվել են ընտրությունների նախապատրաստական և անցկացման ընթացքում հնարավոր ընտրական հանցագործությունների վերաբերյալ հրապարակումները, քաղաքացիների հաղորդումներն և ահազանգներին պատշաճ արձագանքելու, ստուգման առարկա դարձնելու, քրեա դատավարական գործընթացներ նախաձեռնելու, դեպքում յուրաքանչյուր օղակի կողմից իր պարտականությունների կատարման անխափան ընթացքն ապահովելու, կառուցակարգերը, աշխատանքային հնարավոր խնդիրները, դրանց կարգավորման եղանակները։ Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազի կողմից տրվել են իրավապահ մարմինների արդյունավետ համագործակցության երաշխավորման ուղված կոնկրետ հանձնարարություններ։
Merci. Je suis heureux que cet anniversaire se déroule ici. Oui. Ok, vous voulez que je fasse ? Regarde, monsieur, là. Ok, c'est ça. À ma vue. Merci beaucoup. Thank you very much. Merci. Bonjour mesdames, messieurs. Je suis heureux d'accueillir aujourd'hui à Paris le Premier ministre arménien par intérim, M. Nikol Pachinian. Cher Nikol, nous avons beaucoup travaillé ensemble ces dernières années depuis votre engagement pour la démocratie et la lutte contre